Փրկության աղոթքը պարտությունից հետո Աստված մեզ լքեցիր ու քարուքան դարիր բարկացար բայց պիտի գթաս մեզ ցնցեցիր երկիրն ու խրովության մատնեցիր այն բուժիր նրա ստացած հարվածները քանզի նա սասանվեց Քո ժողովրդին խստություն ցույց տվիր եւ մեզ թմրության գինի խմեցրիր երկյուղացների նշան դու տվիր որ փրկություն գտնեն աղեղից ինչպես որ քո սիրելիները փրկվեցին այնպես էլ քո աչով պահպանիր եւ լսիր մեզ Աստված խոսեց իր սրբարանից ես պիտի ցնցամ ու բարձրանալով բաժանեմ սյուքեմը եւ վրաների հովիտը չափեմ իմն է Գաղաադն ու իմն է Մանասեն Եփրեմն իմ գլխի սաղավարտն է Հուդան թագավորս է Մովաբը հույսիս գավազանը Դեպի Եդոմե պիտի ուղեմ երթնիմ, քանզի այլ ազգիներն ինձ հնազանդվեցին։ Ով ինձ կտանի բերդաքաղաք, կամ ով ինձ կառաջնորդի մինչև Եդոմե, եթե ոչ դու Աստված, որ լքեցիր մեզ և մեր զորքերի հետ չելար Աստված։ Նեղության մեջ օգնություն ցույց տուր մեզ, քանզի Ուն այն է փրկությունը մարդու, աստուծով քաջություն կգործենք, և նա կարհամարի մեզ նեղողներին։